Նախագահ Սերժ Սարգսյանը մասնակցել է Հայաստանի մարզիկների և մարզիչների պարգևատրման արարողությանը։ Նախագահը մարզաշխարհի ներկայացուցիչների հետ տարեվերջյան հանդիպման ժամանակ շնորհավորել է նրանց համանորի և Սուրբ Ծննդի անտոների արթիվ, մաղթել առողջություն, նորանոր հաջողություններ ու ձեռքբերումներ սպորտի բնագավառում և անձնական կյանքում։ Հանրապետության ղեկավարը շնորհավորել է նաև պետական պարգևների ու շնորհակալագրերի արժանացած այն մարզիկներին և մարզիչներին, ովքեր մեծ ներդրում են ունեցել սպորտի զարգացման գործում։ Նաև հաջողություններ ձեռք բերել 2012-ին Լոնդոնում տեղի ունեցած ամառային 30-րդ օլիմպիական խաղերում։ Սերժ Սարգսյանը շնորհակալություն է հայտնել նրանց իրենց վաստակի ու կատարած աշխատանքի համար։ Սակայն այս տարվա Հայաստանի լավագույն մարզիկների ընտրությունը դժգոհության մեծ ալիք բարձրացեց երկրպագուների շրջանում։ Հիշեցնեմ, որ այս տարվա լավագույն մարզիկ է ճանաչվել ըմբշամարտիկ Արսեն Ջուրֆալակյանը, իսկ լավագույն տասնյակում ֆուտբոլիստների անուններ չեն հայտնվել, ինչն էլ դժգոհության պատճառ է դարձել։